Բարձրացնեմ հարգելի լրագրողներ, նաև ողջունում եմ Facebook-յան օգտատերին։ Ինչպես արդեն նշվեց, այսօրվա մեր մամուլի ասուլիսը նվիրված է Համերյա բանկի մանրածախ բիզնես ուղղության, բիզնես բանկինգ, բիզնես ենթաղության, բիզնես Համերյա բիզնես հարթակի նոր հնարավորությունների ներկայացմանը, բայց մինչ կանցնենք կոնկրետ բուն նյութի, որին նվիրված է ասուլիսը, ցանկանայի որպես համատեքստ որոշակի տեղեկատվություն ներկայացնել ընդհանուր տասկզբից մինչ այժմ որոշակի ցուցանիշների վերաբերյալ, որոնք որոշակի համատեքստ ստեղծեն, որպեսզի գործընկերները այնուհետև ներկայացնեն կոնկրետ Համերյա բիզնես հարթակի հնարավորությունները եւ նորությունները։ Նախ եւ առաջ ցանկանայի նշել, որ տարին բավականին ակտիվ էր բիզնես առումով, եւ այս պահին Համերյա բանկի մանրածախ հաճախորդների բազան արդեն գերազանցում է 370,000 հաճախորդը։ Տարվա սկզբից մինչ այժմ ավանների գծով ունեցել ենք, մանրածախ ավանների մասին է խոսքը, մոտ 10% աճ, իսկ վարկային պորտֆելի գծով մոտ 20% աճ։ Բավականին տպավորիչ արդյունքներ կան հատկապես քարտային գործարքների գծով եւ քանակով եւ արժեքային արտահայտության տարեսկզբից մոտ 70% աճ ունենք, պատկերացնում եք, թե դա ինչ ակտիվ բիզնեսի մասին խոսքը գնում, եւ մասնավորապես շատ կարեւոր է, որ դրանով ըստեյության խթանվել է նաեւ անկանխիկ գործարքները, որովհետեւ խոսքը քարտերով իրականացվող անկանխիկ շրջանառության մասին է խոսքը գնում։ Նաեւ շարունակվել է պորտֆելի որակի բարելավումը, այսինքն խնդրահարույց վարկերի, ժամկետանց վարկերի տեսակարար կշիռները բավականին նվազել են, եւ եւս մեկ ցուցանիշ, որ արժե նշել, ընդհանրապես ինտերնետ բանկ համակարգով իրականացվող գործարքները արդեն փաստորեն 4 տարին է, որ ամեն տարի նախորդ տարվա համեմատությամբ գործարքների քակը կրկնապատկվում է։ Այսինքն 2019 թվականին մենք մոտավորապես 1.2 միլիոն գործարք ենք իրականացրել ինտերնետ բանկ համակարգով, այս տարի կանխատեսվող թիվը մոտ 10 միլիոն գործարքի մասին է խոսքը գնում։ Մենք մի քանի տարի առաջ հայտարարել ենք, որ ռազմավարական առումով մեր աճի հիմնական ուղություններից եւ ռազմավարության հիմնական ուղություններից մեկը դա թվային օրակարգի իրականացումն է, թվայնացումն է, եւ այսօրվա մամուլի ասուլիսի բուն հիմնական թեման էլ այս օրակարգի շրջանակներում է։ Մինչեւ փոխանցել է խոսքը, մի քանի նախագծի մասին էլ ներկայացնեմ, որ վերջերս ենք կամ դրանց գծով փոփոխություններ ունեցել, բարելավումներ կամ նորություններ, եւ հետո անցնենք թեմային։ Նախ սմարտ ծառայության մասին, որը մենք մոտ 2 տարի առաջ ներդրեցինք, ուզում եմ նշել, որ հեռահար հաշիվներ բացելու այդ հնարավորությունը, երբ ֆիզիկական անձին հեռահար կարող են հաշիվներ բացել, այս տարի արդեն 7000 քաղաքացի հաշիվներ են բացել հեռահար, երբ անցած տարվա ամբողջ տարվա ընթացքում ընդամենը 5000 էին բացել։ Այսինքն ակնհայտ է, որ աշճանաբար բանկը ավելի ու ավելի դեպի թվային կանալներ է տեղափոխվում, եւ մարդիկ էլ նախընտրում են այդ ճանապարհով հաշիվները բացել։ Նաեւ կուզենայի նշել, որ այս պահի դրությամբ բանկի գործարքների ընդամենը 4% է մասնաճյուղերում իրականացվում, այսինքն բանկին հաջողվել է գործարքների 96% բեռնաթափել, հանել մասնաճյուղերից, եւ դրանք հիմնականում ինքնասպասարկվող եւ թվային կանալներով են իրականացվում, որը էլի մի ցուցանիշ է, որը ակնհայտ վկայում է թվայնացման տեմպերի մասին։ Նաեւ կուզենայի նշեի վաճառքների մեջ թվային վաճառքների տեսակարար կշռի մասին։ Այս պահի դրությամբ առաջին 8 ամիսի օգոստոսի դրությամբ մեր վաճառքների բոլոր ծառայությունների գծով 45%-ը այլևս իրականացվում է թվային կանալներով, առանց մարդկային միջամտության եւ առանց մասնաճյուղ այցելելու, իսկ եթե նայենք սպառողական վարկերը, ապա 90%-ից ավելի արդեն թվային խողովակներով է այդ վաճառքները իրականացվում։ Նաեւ շատ կարեւոր մի ծառայության մասին էլ նշենք, ավելի շուտ հարթակի մասին, դա Մայամերյա հավելվածն է, որը սեպտեմբերից մեկնարկեցինք։ Դա մեր ինտերնետ բանկ հիմնական ունիվերսալ համակարգի բոլորովին նոր տարբերակն է, նոր հավելված, եւ ընդամենը 2 ամսվա մեջ արդեն ակտիվ հաճախորդների, ակտիվ օգտագործողների քանակը հասել է 40,000-ի, եւ մենք այդ տեմպը փորձում ենք ավելի զարգացնել,
ակնհայտ է, որ ընդհանուր առմամբ հավելված ընդունելություն է գտել, եւ մենք հիմա պետք է փորձենք այլ ավելի բարելավենք բոլոր այն հնարավորությունները, որը այդ հավելվածը ունի։ Կարծում եմ, այս համատեքստը ներկայացնելուց հետո ճիշտ կլինի փոխեմ խոսքը գործընկերոջս, որ որպեսզի արդեն կոնկրետ այսօրվա բուն թեմային անցնենք։